Բարի երեկո, այսօրվա ինպատվերը փոքրիկ, բայց շատ արդյունավետ գնումներ մեր ընկերությունից։ Օմեգան, ինչպես գիտեք, երկրորդ կատալոգում եկել էր բավականին մատչելի, և ես որոշեցի, որ մի հատ ևս որպես այսպես պահոստային, հա, պետք է ունենամ տանը, և պատվիրեցի մեր Omega 369-ը, ովքեր դեռ չեն հասցրել սրանից վերցնել, անպայման վերցրեք, որովհետև մեկ օրից կատալոգը կավարտվի և մյուս կատալոգում այլևս այս գնով դուք չեք կարող ձեռքբերել այս միջոցը։ Omega-ի կատալոգային արժեքը 4300 դրամ է։ Այսպես, մեր նոր շարքի օճառները, որոնք իդեպ շատ ավելի խիտ են, քան նախորդները, այսպես անեմ, դուք կարող եք տեսնել, շատ անուշ բույր ունի, և այս շարքի ցանկացած միջոց զույգով ձեռք բերելու դեպքում դուք կարող եք ավելի մեծ զեղչից օգտվել։ Ես նախընտրեցի մի միջոցը վերցնեմ, վրա մի փոքր զաթանք է նստել, դուք կարող եք երկու հատ վերցնել և ձեր վրա ավելի էժան կնստին։ Մեր նոր ամանի հեղուկները գրինլի շարքի, ուրեմն այս փոքրիկ թզուկը այնպես է մաքրում մեր ամանները, նույնիսկ ամենախոր ավտոտվածության յուղի առկայության դեպքում ճռճռան մաքրությունը մենք կարող ենք ստանալ այս շարքի ամանի հեղուկների միջոցով։ Շատ էֆեկտիվ է, երբ որ մենք այս ամանի հեղուկը օգտագործում ենք մեր այս սպունգերի հետ։ Ես հիմա սա կբացեմ ու ձեզ ցույց կտամ։ Նախ սա երկ կողմանի է, կոշտ մակ երևույթ ունի այս մասը և փափուկ մասը սա, բավականին երկար ժամանակ դուք սա կարող եք օգտագործել, նախորդը որ վերցրել է, մոտավորապես 3 ամիս ես օգտագործեցի, մի փոքր, մի կաթիլ ամանի հեղուկը բավական է, որպեսզի մի ամբողջ ամանների շարք դուք կարողանաք սրանով մաքրել։ Սրա արտիկուլը 910075, սա ձեռք եմ բերել, կատալոգային արժեքն է 1600 դրամ։ Այսպես, ատամի մածուկ, որ միշտ, գրեթե միշտ պետք է գալիս, մեր նոր ջիլոպը, ովքեր որ ծանոթ չեն այս ջիլոպին, ապա ուզում եմ ձեզ ներկայացնել, որ այս ջիլոպը իր մեջ ունի օճառի գնդիկներ։ Այս մոտիկ ձեզ ցույց կտամ, դուք տեսեք, ահա այս օճառի գնդիկների հաշվին էլ նա կփրփրի ու կապահովի մեր մարմնի մաքրությունը, շատ անուշ բույր ունի։ Հենց սա ինչ է, ստեսնեմ, մաչալկը ս կուսոչկը մի միլը, տաք, սա անուշ բույր ունի, սրա արդիկուլը որ տեղ է գրված ես տեղ չեմ գտնում, կանի սա 91-01-11, ընդհամենը պետք է թրջեք ու կսեք ձեր ձերքին։ Եվ մեր իտալական շարքի տոնային կսուկները, իմն արդեն վերջանում էր, ես որոշեցի այս անգամ վերցնեմ այս երանգը, ես հիմա կբացեմ և ձեզ ցույց կտամ, թե ինչ հրաշք է սա, ահա, խնդրեմ տեսեք, իտալական շարքի այս տոնայինները, ինչ եմ ես նախընտրում սա, որովհետև տեսեք, իրականում սրա ոչ մի գրամն անգամ մենք կորուստ չենք տարիս, վակում տարբերակով ինքը գալիս է և ամենը դուրս է գալիս ամանի մեջից, չթողնելով ոչ մի գրամ տոնային քսուկ ամանի պատերին։ Սա շատ էֆեկտիվ է, խնայողաբար, ես սա վերցրել եմ 70% զեղջով, Like Fabric ծրագրով, և այս թանկարժեքի 9000 դրամանոց տոնային քսուկի համար ես վճարել եմ, այնտեղ շատ չնչին գումար էր, հիմա մի վարկյան գտնեմ թիվը, ես վճարել եմ 3240 դրամ, խնդրեմ։ Եթե ուզում եք տեսնել, սրանք տարբեր երանգներ են, ես հիմա երկուսներ կգցեմ ձեռքիս վրա, դուք ինքներդ տեսնեք երանգը և կընտրեք։ Ակ, բացում ենք, սա այսպես, սա այսպես, սա չորացնեմ ձեռքս, քանի որ սա նոր է, մի փոքր պետք եսպես անենք, որ վակումը աշխատի, ոյ, տեսեք, երկու տարբեր երանգներ, այս տոնային քսուկը ունի 5 երանգ, դուք ինքներդ կարող եք նայել, և ընտրել են երանգը, որը որ ձեզ ավելի նախընտրելի է, դե գիտեք, տոնային քսուկները սովորաբար ձեռքի վրա փորձարկելը դա շատ սխալ է, պետք է վզի վրա փորձարկենք,
Եթե կցանկանաք խորհրդատվություն երանգի հետ կապված, ապա զանգեք, ես ձեզ կօգնեմ։ Ես այս շարքը շատ եմ հավանում, չգիտեմ։ Սրա մեջ օրինակ ընդհանրապես կարմրություն չկա, սրա մեջ մի փոքր կա կարմրություն։ Սա ինձ թվում է ավելի հարմար էր տաք եղանակներին օգտագործելու համար։ Իմ գնումներն այսքանն էին։ Ոյ։